Իմ սիրելի ժողովուրդ, տեսեք, մենք ցորենի արտի մեջ ենք, բայց ինչքան բանջար կա, ինչքան ընտիր, առողջարար, տեսեք, մեկը մեկից շատ, մեկը մեկից առողջարար։ Սիրելիներս, պատահականության սկզբունքով, տեսեք, պատահականության սկզբունքով մենք անցնում էինք, քաղաքից դուրս էինք գնացել և մենք քաղում ենք, տեսեք, և մեր էներգիան ենք տալիս, հենց առաջինը մեր, երկրորդը վիտամինների հզոր քանակություն, միկրոէլեմենտներ, առողջարար, հակամիկրոբային, հակավիրուսային ազդեցություն ունենալով, այն նաև ունի խոլեստերինը իջեցնող հատկություն, ճնշումը իջեցնող հատկություն։ Սիրելիները, սրտի աշխատանքը լավացնենք, մեր օրգանիզմը առողջացնենք, աղեստամոքսային տրակտի համար գիտեք ինչքան առողջարար է, որովհետև այնտեղ կա մանրաթելեր և խթանում է աղեստամոքսային տրակտի աշխատանքը, գործում է ամեն օր մեր աղիները, փորկապությունը վերացնում է։ Սիրելիներս, ունի մի փոքր դառնահամ ազդեցություն։ Հենց դրանով է պայմանավորված հզոր հատկանիշը օրգանիզմի համար օգտակար։ Ասեմ նաև, այն նաև օգտակար է ուռուցքային բջիջների համար։ Սա մեր խատուտիկն է, հզոր հակաուռուցքային, և նույնիսկ ուզում եմ խորհուրդ տալ ուռուցքային բոլոր հիվանդներին անպայման, եթե իրենք օգտագործել են կամ ստացել են և ճառագայթ և քիմիա, ապա անպայման օգտագործել խատուտիկ, որովհետև խատուտիկը օրգանիզմից հեռացնում է ծանր մետաղները, քիմիան և օրգանիզմը առողջացնող։ Սիրում եմ ձեզ, իմ ժողովուրդ, խատուտիկ, որպեսզի լինենք առողջ և ապրենք մինչև երկար տարի։ Սիրում եմ ձեզ։